Ջրի արտահոսք երկրով բազմաբնակարան շենքի առաջի հարկում ենք, պատի հետևը բնակարան է, այս հատվածը պահեստային մաս է, խանութի, այսպես ծաղկել է, հասկանանք ինչից է։ Պատի հարևան երեսնա, հարևան կողմն է, այսինքն այստեղ ուսումնասիրելով խոնավաչափով ամբողջովին գերխոնավ է, թե հատակները, թե պատերը նույն տեսարանը ստեղ է, կհասկացնեմ ունեմ, որ ջրագծերն է, հեսա հասկանամ։ Ինչ հետազոտություններս էլի դասական ֆումլենտեր, երկարացնող շնուրներ, այսինքն պատի մեջ խորքային թողել էր, թե ստեղ մի փոքր ստեղ, այստեղ մի փոքր ստեղ, այսինքն թե սառը, թե տաք համակարգից անընդհատ հոսքեր են ունեցել պատի մեջ։ Հիմա անցել եմ ստիպված վերանորոգման, այսինքն սենց ներժից բաճոկներով պակլի պաստայով երկարացած հանում եմ, որ խցանեմ կրկին ճուշում տամ։ Դա ինչ խնդիրները լուծված են, այսինքն այս հանգույցները փոխել եմ, այս հանգույցը ժամանակավոր եմ դրել, քանի որ հեսա իմ հետևից պետք է սաղլիկապատողը գա, տենց միկրոճաքերի խնդիրներ կա, պետք է զածր կանի, պետք է այս լողա խցիկը քանդի հանի, որտեղ տակը չեմ կարացել դիտարկեմ արդյոք կա միկրոճաքեր թե չէ, իմ հուշումով պատվիրատուն համաձայնել է, որ ամեն դեպքում իրան հանել է պետք, որպեսզի վստահ լինենք, որ տակը այլ խնդիրներ չկա, վերջ ճնշումները տված է, ճնշումները պահեց, կորվագիծը տեսա դիտարկել եմ, այլ խնդիրներ չեմ հայտնաբերել։